վերցնում, հա, եւ սրանից հետո կարծես կհամարվի, որ արդեն մի քիչ ավելի օրինական է իր մասնակցությունը կառուցարշավի, որովհետեւ որպես պաշտոնյա հանդես չի գա, այլ հանդես կգա որպես հարցակուրտում գտնվող պաշտոնյա։ Պարոն Ելոքյան, եւ մենք արդեն քննարկում ենք, այ վերջո հանդաստիրակություն էր, թե խիզախություն, աղջկա քայլը բուկլետ ճղելու, որը 2 տարի առաջ Նիկոլ Փաշինյանն էր նաեւ կատարել, այդ դրսևորումը մենք արդեն տեսել ենք։ Եվ տեսեք, հետաքրքիր գրառումն է, շարունակի կոնյակացնում եմ մենք այուն են, իսկ մնացածը պաշտպանում է արդեն սպիտակավորել են Ամբաստանյանները, այսինքն ոչ գնացող կամերժողները արդեն իսկ իրենց կողմից հրճակվել են մեղադրյալներ։ Թե ով է մեղադրել հրճակել։ Իշխանությունն էր, իշխանության աջակիցները։ Դե ես կարծում եմ, որ սա ուղղակի մարդը իր կարծիքը արտահայտեց, հա, ուրեմն էս ամբողջ գիտեմ, սահմանադրական հարաբերի վերաբերյալ, ուղղակի հենց նոր ներողություն եմ խնդրում, որ ուշացա, հենց նոր տաքսիստներ ասում, ասում է, ես վիրավորված եմ ինձ զգում, որ Հրաչ Թովմասյանի գործից հանելու համար 7 միլիոն դոլար փող են ծախսում, ու մեզ բոլորից ներգրավում են այս ամենի չի մեջ, ուզում էր հավերթո հանի, ինչ է ուզում պատասխանատվությունը մեր վրա գցի, հա, այսպեսի մոտեցում է, մի մեն այդ աղջիկը, իհարկե դա սա նորմալ վերաբերմունք էր, սա ինչ է նշանակում հանդաստիրակություն, որ լսեցի, հա, որ մտա, որ նույն քայլերը Նիկոլ Փաշինյանն է արել ժամանակին, ասենք թե այդ Սերժ Սարգսյանի, Կարոզ Արշավի ժամանակին չէ, նա արած հանդաստիրակություն էր, թե քաղաքական խիզախություն, բայց այն, որ հետո ասում են, թե դե թող մեզ չնորակալն են, որ ինչքան լավ երկիր ենք ստեղծել, որ զուգահեռներում սպանելով, բան ծեծելով չենք սպանում դրանց, այդ է հանդաստիրակությունը, որովհետև սա բնական նորմալ վիճակն է, քաղաքացին իր կարծիքն է հայտնում, ուրեմն հարակվեի վերաբերյալ, իսկ շնորհակալ ենք, որ դրա համար քաղաքացին չեն սպանում, սա ես կարծում եմ խնդիր է։ Չունենք հարցեր։ Մարդ մեկի գործով հա դատավարությունը ձեր դիտարկումները եւ երեք էլ հա այդ դիտարկավար Ռոբերտ Խաչյանը առաջակախտիների պատճառով երկու բժշկական կենտրոններում է եղել։ Ինչ կասեք, դեռ որքան է շարունակվելու այս դատավարությունը եւ ինչ ընթացք է ունենալու։ Մարդի մեկի մասով ինքը տեղից այդ գործը շինծ ու գործը սարքած եւ ցկվելը բացառապես կախված է դրանից, թե ինչքան Նիկոլ Փաշինյանը կկարողանա դիմադրել ու պահել Ռոբերտ Քոչյանին բանտարկության մեջ, որտեղ գործը ինքը իրանով այդ ամբաստանյանի աթորեն դիտի նստածն է Նիկոլ Փաշինյանը, Ստեփան Սաֆարյանը, Անահիտ Բաղշյանը, հա, ովքեր որ հրահրեցին այդ անկարգությունները, որը տեղի ունեցան Երևանում, ովքեր որ փորձեցին սրել, ագրեսիվացնել այն մասային, որպեսզի այդ ժողովուրդը, հա, բավականին ազնիվ մղումներով, լավ մղումներով հարկված ժողովուրդը հունից դուրս գա ու մենք ունենանք լուրջ կոնֆլիկտներ։ Ու այսօրվա դրությամբ մեղադրելով Ռոբերտ Քոչյանին, այս դատարանը տրիվիալ մի վիճակ, այսինքն ինքը իր վրա այդ մեղքը վարձում է Ռոբերտ Քոչյանի վրա, եւ որքան հասկացանք նախկին դեպքերից պատրաստ են հասնել մի վիճակի, որ մարդը դառնա հա համարյաթի անկամալուց, նոր հետո արագ բաց թողել բանտից, որպեսզի այդ մարդը չմահանա բանտում։ Դες էս իրավիճակը նայելով մենք կարող ենք ասել, որ բոլորովին հա ոչ մի ականխատեսելի բան այստեղ կամ դրամաբանական բան կամ իրավական բան այստեղ մտնելու չի, ես այսպես կասեմ։ Դե ես կարծում եմ, որ ես մարտի 1-4 ենք, հատա մարտի 1-ի դատավարություն չի, ասենք Ռոբերտ Քոչյանի դատավարությունը կշարունակվի այնքան ժամանակ, քան Նիկոլ Փաշինյանի իշխանության։ Այսինքն անգամ եթե գնա սովորական պրոցեդուրաներով, ես գիտեմ, լսել եմ, որ այնքան մարդ է ուրեմն կանչված այնտեղ, որպես վկացուցմունք տալու, որ նա մոտավորապես 5 տարուց ավել կտեղ է։ Եթե ամենօր դատականից լինի եւ օրվա ընթացքում 2-3 վկա հասնի։ Այո, 800 օքի, եթե չեմ կարող, հա, 5 տարի ասում եմ կտեղ է։ Այսօր ես կարծում քան Նիկոլ Փաշինյանի իշխանության այդ դատը կշարունակվի։ Եվ Պարոն Ելոքյան, Կարոզ Արշավը ինչպես կգնահատեք, հա, հեռուստատեսությունների ոչը որոշել է, այսպես ասած, հարցազրույցներով հանդես չգալ, ակտիվ քարոշությամբ չզբաղվել, զբաղվում է միայն այոն, այս դեպքում որքանով են հեռուստատեսությունները եւ ընդհանրապես մամուլը կարողանում օբյեկտիվությունը պահել։ Գիտեք, բանը ոչը, ես կարծում եմ ուրիշ բան է որոշել, նա որոշել է դառնալ հարթակ այն քաղաքական ուժերի համար, ովքեր որ մերժում են, ուրեմն հանակվեն, այնպես որ այս առումով մեծ խնդիր չի առաջանում հավասարակշռություն պահպանելու, վերջերս մի քիչ էլ եղավ։ Դա պասիվ են բավականին։ Հա, երկու կողմն են պասիվ են։ Ես կարծում եմ այս սկզբի շրջանի պասիվությունը այոյի
կախված էր, կապված էր նրա հետ, որ այնուամենայնիվ Նիկոլ Փաշինյանը հույս ուներ, որ սահմանադրական դատարանի դատավորները կվախենան այս հանրաքվեի փաստից եւ հրաժարական կտան, չէ՞, մինչեւ ֆոնսի 27-ը, հա, 27-ից հետո էլի անհասկանալի пассивություններ կապված նրա հետ չէին հասկանում ամսի 1-ին այդ քայլեր շավը, հա, քայլեր դա անեն թե չէ, ու հիմա կարծես թե ինչ-որ ակտիվացում սկսվում է, հայերեն կողմից նման ակտիվացում սկսվում է, բայց դա իհարկե հերոստանգերությունների որ խնդիրը, որ պետք է կարողանան այս պայմաններում ապահովել հավասարակշռությունը, շատ են բողոքում, ասում են ընդհանրակայան ավելի ակտիվ է, ոչ ակտիվ չի, ինչպես ապահովենք, պարզ է, կարելի է ուղղակի այո ժամանակ ոչ ակտիվ է մի քանի հերոստանգերությունների համար բացարձակ ակտիվ չէ, այսինքն այդտեղ են ընտրողի մոտեցումները, այո, բայց ասեմ դեպքում կարելի է պարզապես դնել խոշքին այդ ժամանակ այո միջոցառումներն ավելի կարճ դնել, ոչ ինչ պրոբլեմ կա, պարզապես պրոֆեսիոնալիզմի խնդիր է այստեղ, ոչ թե բա եկեք ուրիշ բան, սա մի դերասանի թատրոն դառա, այդ է շատ հետաքրքիր, մի դերասանի թատրոն դառա մի բան, որի մասին խոսվել էր, որ դա հանրային պահանջ է, մի դերասանի թատրոն, Նիկոլ Փաշինյանը ինքը ասել է, ինքը խաղում է, ինքը փորձում է գրի էս խաղը, հասկացավ ու շատ կասկածելի է ինքը գրի թե ինչ, ես ճիշտ ասած շատ մեծ պրոբլեմ եմ այստեղ տեսնում, այսինքն եթե հանկարծ Նիկոլ Փաշինյանը զգար, որ ինքը չի կարողանում հաղթահարել, հա, այդ 25%-ը մարդ կաց բերել, ես կարծում եմ նա կչեղարկի այս հանրաքվեն, որովհետև ամբողջովին կփլվի, գիտեք, հա, ինչ ասես, ասում փաճար միշտ կգտնվի, հա, օրինակ ինչո՞ս փոլեցին Արքայազն Համլետին, բայց ոչ է քենեդուն էլ չի ամենին, հա, նոնե քենեդուն ասենք, բայց ասեմ ձեզ, որովհետև ես Նիկոլ Փաշինյանը խուսափում էր զանգվածային միջոցառումներից արդեն 1 տարուց ավել, չէ՞, գիտեք մի անգամ այսպես ասած վիճակախաղիտոցը լավ է ստացվել, ուրեմն այդ 800,000 մարդ եկավ եւ իրենց ընտրեցին ազգային ժողով, չէ՞, հիմա ցանկացած ուրեմն չհաջողված միտինգ, ցանկացած ասենք օրինակ մարտի 1-ի հետ, մարտի 1-ի հետ ուրեմն հանը, որը չէր ստացվելու եւ իհարկե հանրակվե, որը որտեղ որ կապարտվի այդ ամեն ինչը ջարդելու է միֆը, թե սա ժողովրդի ուրեմն իշխանությունն է, ես առումով շատ մեծ խնդիր ունեմ քանի որ անդրադարձան կորոնավիրուսին, պարմադացյան հիվանդանոցներում կարանտին է եւ թույլ չի տրվում, հա, նույնիսկ այցելել, սակայն Նիկոլ Փաշինյանը այցելեց վերակենդանացման բաժանմունքում գտնվող փոքրիկին, որը այսպես ասած բռնության էր ենթարկվել, ի վերջո սա ԱՅՈ-ի քարոզ էր, Ստամբուլյան կոնվենցիայի քարոզ էր եւ ինչու վարչապետը հայտնվեց այդտեղ, դա տարածում էր, բոլորը ձեռքը որ բռնում էր, հիմորացի որ Նիկոլ Փաշինյանը արդեն երկրորդ անգամ ասել է, որ ինքը Հիսուսն է, ուժողը դա ինա կորոնավիրուս չի գտնի, հասկացա, դրաման ինքը կարող ամեն տեղ մտնի, ինչու՞։ Բայց այս դեպքում փոքրիկի կյանքն է վտանգվում։ Փոքրիկի կյանքն է վտանգվում։ Չէ, ինչու՞ նա, բայց սատանայի տեղն է գիտի, է, բարոյական սատանաբարոյական։ Հա, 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 ծերո բանով եւ այլն։ Ինչ եմ ուզում ասեմ, այստեղ դուք կարող եք հասկանալ, որ տեղին մնում իստերիկ քայլը, որ հաշվի չի առնում ոչ մի մոտ։ Իստերիկ քայլը Ռոբերտ Քոչանյանը ձեր կարելի իստերիկ քայլը մարտի 1-ի երթից հրաժարվել է կորոնավիրուսի հասկացած մեծ շոու սարքելով, հա, ամեն օր, հա, ցաղկաձորից լայվ տալով, հետո էլ դնելով ու հասելով եկեք ցաղկաձոր, որտեղ մարդ չի գալի ցաղկաձոր եւ այլն։ Դոյս ամտածված իստերիկ քայլեր են տեր ունեն, որտեղ ինչպես ասես պարոն Ենոքյանը, այո, այլևս չի դուրս գալու ժողովուրդ, դու հաջորդ երթին դուրս են գալու այնքան մարդ, որ ծիծաղելի լինի, ու ասենք սա է ձեր լեգիտիմությունը, այսքան են ձերոք, չի լինելու սա, ու բոլորի համար է սա հայտնի, որովհետև այսօրվա դրությամբ նույն 2018-ի իշխանապողություն արած մարդկանց մեծ մասը այսօր լուրջ հիասթափություն է ապրում, լուրջ հիասթափություն, ով բնական, ով անբնական, ով մի քիչ ինտելեկտուալ է, ինքը ապրում է բնական, որտեղ ինքը տեսնում է, որ ոչ մի փոփոխություն չեղավ, ավելի վատի գնացին, ով է մյուսներն են, ովքեր որ բնակարան էին սպասում, սառնանում, երշիկ էին սպասում, չհայտնվեց, այդտեղից են բանանում, որտեղ խոստումները եղել են այնքան մեծ ու փուչիկային, որ այստեղ հասկացա, չէ, հնարավոր չէ դա ապահովել, իսկ զվանի դա հայտնի էր, որ սուտ է ասում, հա, 2018-ին, բայց մարդիկ ուզում էին, հավատացին, հիմա երկրորդ անգամ են պետք խաղվեն, չէ, մարդիկ այդքան հիմար չեն, ու այսօրվա դրությամբ նույն հանրակրվեն, ես համարում եմ, որ չի հավաքվելու, չեն գնալու, այդ ֆեյքերի բանակին, ֆեյսբուքից մի լոպե կտրվեք,
այդտենց չի, այդ Facebook fake-երի բանակ մի 30 հոգի հայոյան գրող մի քանի համբյուտերից բան, այդ սախ հասկացանք, հա, գլենդելա հայ տատիկներ բան, այս սախ հասկացանք, հա, այս սախ լավ, դրանք չեն ընտրողները, ընտրողը գյուղացին հա, ով ապրելին պտի ծանկանի, հա, վարի ու հազար գործ ունի, ու այդ գործերը պտի թողեն ու ինքը բեջարելու է մի 100,000 դրամ փող ստանալու համար, իսկ կառավարությունը 7 միլիարդ փող է ծախսում, որպեսզի հասկացա Հրայ Թովմասյանին գործից ազատի։ Ու իրան էլ գործերից կտրում է, ասում է արի քվյարկի, ինչի պտի գնա քվյարկի, ինձ կբացատրեք մի հատ ռեզոն, ինչ նա խնդիրը, ինչ տեղ ունեցավ, ես երկու տարվա մեջ այդ գյուղացու օրը լավացավ, ջուր եկավ այդ գյուղացուն, ինչ եղավ դրա, դե մենք բողքի ծնելիությունով սկսեցին գնու գովալ 100 փաստ ներկայացնել, որը սին էին։ Ես մի բան ավելացնեմ, շատ կարևոր է, եկեք հասկանանք, որ բազմից է ասվել, որ հանրաքվեն անօրինական է, հա, օրենքների և սահմանադրության խախտումով գնացող հանրաքվեն։ Եվ ուրեմն ցանկացած մեկը, ով մասնակցում է այդ հանրաքվեին, նա դառնում է հանցակից։ Այսինքն, այսքան մարդու ամբողջ հանրապետության բնակչությանը հանցակից դարձնել իր խնդիրը լուծելու համար, ես կարծում եմ, սա ոչ միայն անազնիվ չի, սա ինքնին հանցագործություն է։ Այսինքն չեք չէ, հասկանում եք հանրաքվեին։ Եկեք պարզ բան, պահանջներում հանրաքվեի վերաբերյալ օրենքում գրած է, որ ուրեմն հանրաքվեի քվեարկության սենյակում պետք է լինի պատին կպցրած, ուրեմն սահմանադրական դատարանի որոշումը հանրաքվեի անցկացման վերաբերյալ։ Եթե նման որոշում չկա, ուրեմն նշանակում է անօրինական այդ հանրաքվեին։ Մարդիկ գալու են ակնհայտ անօրինականությունը տեսնել և մասնակցել այդ անօրինականության։ Վերջին հարցը, հարցս երկու բանախոսներին, ձեր դիտարկումները Արամ Մարտանյանի տանը իրականացած խոսակցությունից, այդ պարոն Երեկյան դուք չեք պատասխանի, երևի պարոն Ադաթյանը խոսել է, ինչպիսի գնահատական կտա, ես տեսանյութեր կարգերը հրապարակվեցին, թե ինչպես են ոստիկանները, սենյութերը պարզած մտնում, այնտեղ 5 տարեկան երեխան է, ով հիմա չգիտեմ սկսելը խոսել թե ոչ, բայց այդ սկզբի երկու օրը ինքն չէր խոսում, որովհետև բախվեցել էր։ Դե ինչ գնահատական տա, սա ոստիկանական օրինական օպերացիա չէր, սա ինչ-որ պաշտիչ գործողություն էր, որը որ առաջարկին նկարահանվելու համար էր, որպեսզի ուրեմն տեսնեն, թե մեր իշխանությունների ծառայող կաճ ոստիկանները ինչքան խիզախ են, և դրանից հետո բոլորը վախենան խիզախ ոստիկաններից, այդ մի գնահատական ես կարող եմ տալ, որովհետև ես համոզված եմ, որ իրենք օպերատիվ տվյալներ են ունեցել, որ Արամ Վարդանյանը տանը չի, ես համոզված եմ, որ այդ գիշերը մտնելը որևէ նպատակ չուներ նրան բռնելուն, հա գիշերը մտնելը ուրեմն այդ չարթելով և այլով զենքով, ամբողջ նպատակ է չուսակի։